Բարև ձեզ, արգելի ռադիոլսողներ։ Եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարի հերթական թեգարքումն է։ Այսօր մենք խոսելու ենք Հայաստանի Հանրապետությունում պլաստիկ աղտոտվածության դեմ պայքարի օրենսդրական միջոցների մասին։ Եվ մեր հյուրն է Շրջակա միջավայրի նախարարության ռազմավարական քաղաքականության վարչության պետ Լուսինե Ավետիսյանը։ Բարև ձեզ Լուսինե։ Բարև <coughs> ձեզ։ <coughs> Լուսինե։ <coughs> Մենք <coughs> ենք <coughs> շնորհակալ <coughs> և <coughs> խոսենք <coughs> այսօր ամենաարդյունական թեմաներից մեկի մասին՝ երիտասարդ զանգվածային լրատվական ոլորտի միջոցներով այ 22 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ է, է մտել առեֆտրի օբյեկտներուն եւ առեֆտրի իրականացման վայրերում 50-ից ոչ ավելի 50 միկրոն հաստության պոլիէթիլենային մեկանգամյա տոպրակների վաճարքի արգելքը եւ այս իմաստով նախ սկսենք հետեւյալից։ Իհարկե մենք կխոսենք պլաստիկ աղտոտվացության մասին, բայց քանի որ նաեւ մեր եթերը հնարավոր է կայքում դիտել հետո, խնդրում եմ սկսենք այն տոպրակներից, որոնք որ համարվում են ոչ ավելի 50 միկրոն պոլիէթիլեն պոլիէթիլենային մեկ անգամի օկտագորցման տոպրակ խնդրում եմ ցույց տակ որոնք են եւ արդյոք այստեղ խոսքը գնում է մեծ սուպերմարկետների մեծ առեվտրիկետերի մասին թե այն փոքր խանութների որտեղ parzopest դրամադրվում են այդ տոպրակները մեկ անգամի օկտագորցման եւ որն է սเปկտրը քանի որ դուք ունեք մի քանի տոպրակ եթե կարելի ցույց տակ մեծ շնորհակալություն նախարավերի համար։ Իրոք շատ արդիական է այսօր եւ մեծ լուսաբանում անհրաժեշտություն ունի շատ հարցեր են ծագում եւ սպառողների եւ քաղաքացիների եւ արտադրողների եւ առեվտրի օբյեկտների եւ դերակատարների մոտ։ Իմենց ասեմ, կարքավորումը, ինչպես նշեցիք, վերաբերում է մինչեւ 50 միկրոն հաստության պոլիէթիլենային ծopրակներին եւ պարկերին парկերին դարքելվում են այդ արկելվել են արդեն իսկ դրանց վաճարկ կամ տրամադրում այսինքն անվճար տրամադրել եւս դրանք չի կարելի դրանք ի՞նչ տոպրակներ են այն տոպրակները որով ուղակի մենք ապրանքը խանութից առավդրի օբյեկտից տանում ենք դեպի տուն դրանք սովորական այս նմանատիպ տոպրակներն են որոնք բնակարով սպիտակներով սովորական տոպրակներն են այո որոնք ուղակի այն նaxosovarakan supermarket-ներում ես դրամադրվող տոպրակները իրենց հաստությունը 20-ից 30 -20 կամ 35 միկրոն է, այսինքն այվ, այվ, 50 միկրոնը դա բավական հաստ տոպրակներ են։ Ինչու՞մ նախ դիտրը կանամ, ինչու՞ մինչև 50 շատ են հարցնում, որովհետև դա դրանք բավական հաստ տոպրակներ են եւ բազմակի անգամ կարելի օգտագործել, այսինքն իրենք անմիջապես շրջական միջավայր չենա ախտոտվում։ Եվ բացի դրանից որոշառումով իրենք ունենք նաևի բացրը իրենց գինը, հավաճարքի գինը համանվում եւ դա կարող է եւս որոշակի առումով զսպող մեխանիզմ լինել դրանց ցավալի կրճատման առումով ասեմ բացառություններ կան բացառությունների մեջ են կշրափաթի դավորման համար նախատեսված պարկերը դրանք աթափանցիկ առանց բրնակերի նմանատիպ պարկերն են որոնք ուղղակի անհրաժեշտ են ապրանքների սանիտարական վիճակի պահպանելու համար ամ եւ բացառություն են, այսինքն ելի արկելված չեն աղպի տոպրակները նմանատիպ վերամշակված որոնք երկրորդային վերամշակված հումքից են պատրաստված։ Սա կունեցավ բելի բրնակներով տոպրակների massif խսքան։ Ամեն դեպքում իրենք որոնք նախատեսված են միգուցե տնտեսական ապրանքների տեղափոխման կամ աղպի հա, ինչպես նշեցինք, այսինքն իրենք վերամշակված հումքից են ասեմ ինչու՞ն է մեր քաղաքականությունը, կառավարության քաղաքականությունը ուղղված է այս պոլիթիլենային արտադրանքի աստիճանական կրճատմանը։ Այսինքն դա ամրագրված է կառավարության ծրագրով, ունենք միջոցառումներ դրա համանախատեսված կառավարության միջոցառումների հնգամյա ծրագրում, եւ առաջին տիրախային խումբը, որը ընտրվեց այս մասով, դա պոլիթիլենային տոպրակներն էին։ يمكن لينلول են հաջորդ նա իր հայ խմբեր այո ուակի եւ հարկեն նշել որ օրենքը ընդունվել է 2020 թվականի ապրիլի Շատ լավ, մենք դրա մասին կխոսենք դեռ երևս։ Ցանկանայի, որպեսզի դուք նշեք այս պոլիէթիլենային մեկ անգամի օկտագորձման տոպրակների փոխարեն իհարկե շատ է խոսվել, բայց ես նաև կցանկանամ ավելի մանրամասնել առաջարկները որոնք են։ Իհարկե կենսակայքային ոխ տոպրակներն են, կտորե պայուսակներն են, որոնք մեր քաղաքացիները արդեն պետք է ունենան իրենց հետ։ Կենսակայքային ոխ այդ տոպրակների մասին եթե կարելի ավելի լայն բացած խոսենք։ Ահա ը ուրեմն այո, այսինքն արկելված են միայն բացառապես պոլիէթիլենային հումքից արտադրված տոփրակներն ու պարկերը։ Նո բացառությամբ այն ածառությունները հա որոնք նշվեցին օրենքով կան։ Դրանք կարող են լինել եւ կենսակայքային փողը։ Կենսակայքային փողը պետք է ուղակի այստեղ շատ զգուշ լինել, որն է կենսակայքային փողը եւ ուղակի փողը։ Կան տեսակներ, որ Դանք պատրաստված եմ կենսակայական նյութերից եւ իրենց մեջ չեն պարունակում պլաստիկ, քայքայվում <eaten> են ջրի ազդեցությամբ, ջերմությամբ եւ այլն, կան նաեւ նման ազդեցությունների ներքո ուղակի քայքայվող ոպրագներ, որոնք պլաստիկ են եւ քայքայման արդյունքում իրենք ուղակի վերածվում են միկրոպլաստիկի։ Որովհետեւ նաեւս նույն ձևով հողի եւ ջրի ավելի արագացված տեմպերով նա անցնում են բնություն եւ մարդու ու կենդանիների օրգանիզմ այսինքն այստեղ պետք է հստակ տարանջատել կենսաքայքայվող հումքից արտադրվածը եւ օղակի քայքայվող օքսիքայքայվող այսպես է կոչվում օքսիքայքայվող հումքից պատրաստված ոպրակները որոնք ու արգելված են Եթե այդվում ենք միջազգային հետազոտությունների, ընդհանրապես այդ հետազոտությունների համաձայն, պլաստիկ աղտոտվածության, այսպես մակարդակը շատ բարձր է ողջ աշխարհում, մենք դրա մասին գիտենք եւ դրանք արկայն թե ջրային թե հողային ռեսուրսներում, ինչպես նաեւ կենդանի օրգանիզմներում mm -hmm. եւ սնդամթերքի մեջ։ Միկրոպլաստիկը նաեւ հայտնաբերվել անգամ անձրևի կաթիլների մեջ, եւ այս առումով եթե փորձենք Հայաստանում պլաստիկ աղտոտվածության մասին խոսենք, ցավոք էստեղիլ վիճակը կարծում եմ վստահեմ այսպես սադրող, չէ? Այնուամենայնիվ փորձենք հասկանալ այս օրենսդրական կարկավարمام։ Եթե թվերին լես, որ թե միգուցե վիճակի, չգիտեմ, այս պահին ինչքան է հնարավոր արտածողել, որքանով մենք կփորձենք շրջակա միջավայրը պահպանենք եւ նրա բաղադրիչները պլաստիկ աղտոտվածությունից այս օրենսդրական արկղով։ Իրոք մեր բնության մեջ ցավալները առրելի են այս առումով եւս եթե մենք օնակունենք նմանատիպ վիճակագրություն, որ մեկ տնային տնտեսության կողմից նվազագույնը օգտագործվում է օրական մեկ պոլիթիլենային տոփրա կառնվազը։ Եվ այս դեպքում, եթե հաշվի առնենք, որ Հայաստանի Հանրապետությունում կա մոտ 1 միլիոն տոննային տտեսություն, ապա դերասեք ամսական կտրվածքով դրա ծավալները ինչպիսին ինչ են։ Եվ մենք ինքներս կարծում յուրաքանչյուրս ականատ ասենք լինում անգամ մի փոքր քանի բարսրանալու դեպքում, թե ինչպիսի ծավալների մասշտաբներ է հասնում այդ ախտոտվածությունը, դա ասի ախտոտվածության աթկեր է ծավալը։ Դա միայն մենք եւ գետերում ախտոտվածությունը սարսափելի է ջրային համա գարկերում Սևանալիի thapiղ գետերից ես ինքս ականատես եմ եղել, թե ինչպես մաքրման աշխատանքներ իրականացնվելis, ինչ ծավալի պլաստիկ thapiոններ են դուրս բերվում, որը thapiում է մեր ռազմավարական նշանակություն ունեցող Սևանալիջը։ Եվ ոչ միայն, այսինքն ամենուր այս պլաստիկ տոպրակներ եւ պլաստիկ արտադրանքը մեր բնության մեջ շատ ոչ ծածկասական մասսա տարածված է եւ ոչ միայն եթե դիտարկենք աօտոտվացյունը հետագայում վն առողջության եւ այլն վնասի էսթետիկ առումով որը զբոսաշրջությանն է վնասում այդ ամենը պետք է հաշվի առնենք եւ մեծ պատասխանատվությամբ մտելանք այս հարցին յուրաքանչյուրը եւ ըստ եթե խոսք խոսենք ինչերի փոխարինող տողպրակների մասին կանքase որ գրախուսում է բազմակի օկտագորձման ողտակորձումը այսինքն հա հրաժարվելու պետք է հրաժարվի, այսինքն որ արկելված է մեր համակահակացիները բողոքում են, բայց ես կարծում եմ եւս մշակույթի ձևավորման հարցը ողի համար ժամանակի անրաժեշտ, որ այդ տոպրակներով չեն կարող, եթե օնենք աշխատանքից ենք տուն գնում եւ այլն, բայց կարծում եմ դա ամենը որը ժամանակած մեր մշակույթի մեջ կձևավորվի, մեր մշակույթի մաս կդառնա եւ ինչպես նույն արևմուտքում է բազմակի օգտագործման, հա, այս տոպրակները դարձել են նրանց արորիայի մասը եւ կարծես թե ոչ մի խնդիր չկա ընդհակառակը, նույնիսկ եթե վա ամի փոքր գինը ավելի է, բայց մարտիկն ավելի պատասխանատու են մոտնում այստեղ։ Այո, այստեղ գնի արմով էլ կարող ենք ասել, որ եթե, այսինքն բազմագույն օգտագործման տոպրակները իրենց գնային արմով ճիշտ է տվում է թանկ են, բայց իրենց ծառայության ժամկետով եթե վերցնենք, ուրեմն տարիներ կարող ենք օգտագործել, եւ եթե օրական մեկ տոպրակ, ասենք 10-ից 15 գրամով մեկ պոլիէթիլենային տոպրակ էինք վերցնում, ապա ական կտրվածքով առնվազն 3-ից 3000-ից ավելի դրամ էինք ձախսում այս տոպրակները հազար նամ տարբեր գներով՝ մարկետը գներ, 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 հազարից հազար 5-ից մի քիչ ավելի ա, ավելի կարող է լինել, բայց իրենց արցունավետության տեսանկյունից, օկտակար լինելու տեսանկյունից եւս իրենք ավարավել եւ տնտեսական եւ նպահպանական շահը։ Այո, պաշտպանում դրանով շատ բարի։ Թե եւ մի քանի օր է ձեր օրենքը ուժի մեջ է մտել արքելքի մասով, բայց երկու այսպես խմբի հարց են ինձ մտածել։ Առաջինը։ Իհարկե ոչ հանրության բոլոր շերտերուն, բայց շերտեր կան, որոնք շատ մեծ վրթովմունք են հայտնել, ինչուհենց այս շրջանում, այդ պատերազմյան շրջանում, երբ կան ավելի լուրջ խնդիրներ դներ հիմա պլաստիկ պոլիէթիլենային մեկանգամյա օկտագոնման տողրակների արկելքի այսպես օրենքի արքելքում ուժի մեջ մտնի, բայց և, դրա վերաբերյալ խնդրում եմ դուք օրենքի ինքնման, օրենքում փոփոխություններ կատարելու այդ նախապատմության մասին խոսենք, քանի որ առավտրի եւ ծառայությունների մասին հեր օրենքում այդ փոփոխությունները դեռևս կատարվել են նախարարներից Էրի Գրիգորյանի ժամանակ եւ այս նախաձեռնությունը պետք է անցներ ժամանակահատված։ այ� Երկրորդը պետք է նշել, որ շատ կարեւոր է հետեւյալը ցավոք, որ բողոք օգներ կան արդեն էլ հանրության շրջանակներում թեև որենց իրական արգելք կա բայց դերևս այդ դոպրակները վաճառվում են, բաժանվում են տարբեր ձևերով, այսինքն ոչ բոլորը առեվտրի գետերում է արկելքը գործում։ Այստեղ իհարկե շատ, շատ կարևոր է միշտ լոչ մի անօրեգտական փոփոխություն ընդունում, այլ նաև մեխանիզմների արկայությունը եւ այդ մեխանիզմների կիրառումը, որի մասին ավելի ուշ կխոսենք, որտեղ շատ կարևոր է թե որ մարմիններ են պատասխանատու եւ իրականում պատասխանատվությունը կիրառելի է միայն տնտեսվարողների նկատմամբ, թեes բառողների, իհարկե արդեն երևի մեծ մասը գիտեն, որ տնտեսվարող մի, բայց այդ մասին կխոսենք։ Խնդրեմ, օրինքի ընդունման նախապատմության մասին խոսենք։ Հա, իր կարևոր է այս մասին նշելը, որովհետև այս նախաձեռնությունը դեռևս ցկսել են 18-ի վերջի 19-ի թվականի ընթացքում ամբողջությամբ, այս մշակվել է, քննարկվել է բոլոր շահագրգիռ կողմերի հետ, այսինքն ինքանցել է մի մեծ ճանապարհ ինչև ընթանումը։ Օրենքը ընդունվել է 20 թվական, ինչպես նշեցի, 20 թվականի ապրիլին է ընդունվել եւ տրվել է ورշակի ժամանակահատված ուժի մեջ մտնելու համար։ Այսինքն դեռևս այդ ժամանակահատվածում, երբ ընդունվում էր օręնքը, չկային այս խնդիրները այնուհանդերձ մենք պետք է մի օր, մի ժամկետ նշենք եւ ասենք, արդեն վստած պլաստիկ ախտացած է, այո, նոր ցակածներ երկրի համար, այո, եւ այստեղ կարևոր է նշել որ տրվեց այդ ժամանակահատվածը, կարելի ասել մոտ 2 տարին տրվել է որpիսի ադապտացվեն բոլոր շահագրգիռ կողմերը եւ արտադրողները եւ տնտեսվարողները առ렵տրի օբյեկտների մասնակցության ականտեգներ աշխատանք է տարվել տնտեսվարողների հետ արտը իրաց այդ քննարկումները ելել արտադրողների հետ ճիշտ է հասկանալի է որ շահագործումները որ իրենց արտադրության ծավալներն է կրճատում որը խնդիրներ է լինելու բայց այնուհանդերս մենք միօր պետք է այս վորոշման հանգեր երկիրը կայացվեր եւ այստեղ պետք է նշել, որ իրոք այս ժամանակահատվածը տրվել էր բոլորին եւ իրազեկումներ արվում, բարբերաբար իհացումներ արվում, որպիսի բոլորը իրենց ռիսկերը կարողանային ճիշտ գնահատել եւ Պաշտաշքերպով 2022 թվականի հունվարի 1-ից պահանջային օրենքի իրարկումը Արդեն ռադիոյը ասողներ սա խոսում է այն մասին, որ սա նոր ցակած հարց չէ, եւ քանի որ մի քիչ փորձում են ամենից դիտարկել դուգանքներ են կիրառվում, նայած չpatկերացնելով ովքեր են, են, են կիրարվոմ, ասնել, այդ սուբյեկտները, շատ ժամանակ նման անգամ սոցիալական մեդիայում հնարավոր է հանդիպել, Ա, սա մի խնդիր է, որը պլաստիկ աղտոտվածության օրենսդրական լուսմամբ, կարգավորմամբ հնարավոր է ոչ միայն մեր բնության մասին մտածել, այլ նաեւ մեր առողջության մասին, սա շատ կարևոր եւ տեղին քայլ է, նույնիսկ ինչպես դուք ասացիք արդեն աշացած, բայց ավելի լավ է քան երբեք եւ խոսենք նաեւ հետեւյալի մասին մեր մենք գիտենք որ տտեսվարողները կարող են պատասխանատվության ենթարկվել եթե արստրիկետերում այդ պոլիէթիլենային 1 անգամ միաօկտագորցման տողրակները վաճառվում են դրամադրվում են եւ այլն հիմա այս պարագայում եթե քաղաքացիները այդ ամենին ականապես են լինելու արդեն որոնք են նրանց պայքարի միջոցները, չէ՞ որ կարևոր է որ յուրաքանչյուրս իր ներդրում ունեն այս հարցի լուծման մեջ, միայն իշխանությունը կամ իրավասու մարմինները չեն կարող նախ նշեն ովքեր են։ Եթե այստեղ դիմ մարմիններն են, կարող են արդյոք մեր համակողակացիները, հայրենակիցները ահա զանգել եւ ասել այսինչ հացցեյում այսինչ խնդիրի կա, որտեւ մենք փորձում ենք բոլորը սիներտ ապահենք, փորձում ենք խնդիրը չնկատել, եթե դա մեզ չի վերաբերում եւ խնդիրը ավելի մեծանում է ծավալներով։ Ինչպիսին պետք է լինի ավելի, ավելի ակտիվ քաղաքացի մասնակցությունը այս հարցին։ Առաջին հերթին քաղաքացին ինքը իր գողմից պետք է հրաժարվի այդ տոպրակից, այսինքն անկամ առաջի քայլը դա քայլ, պետք է լինի, եթե անկամ խախտում է կատարվում եւ դառավտրի օբյեկտը տրամադրում է այդ տոպրակը, կարծում եմ քաղաքացին ինքը պետք է ասի եւ հրաժարվի այդ, այդ. Ա, դրանից։ Իհարկե կարծում եմ կարող են տիմերինահազանգել եւ ասել նշելով որ այսինչ վայրում իրավախախտում է տեղի ունեցել եւ ա, նշ ինչպես ասացինք պատասխանատվությունը դրված է առևտրի օբյեկտների վրա, այսինքն այն խոսքը վերաբերում նաև շրջիկ կետերի։ Նշենք, որ դա միայն ֆիքսված այդ առավտրի կետերը Ա, չեն, այստեղ շրջիկ կետերը եւս նույն պատասխանատվությունը պետք, և, պետք է կրեն, եւ կարծում եմ, որ քաղաքացիները պետք է ակտիվ մասնակցություն ունենան յուրաքանչյուրս հորդորենք, որ նմանատիպ արարքը չկրկնվի։ Վարչական իրավախախտումների մասին օręնքով սահմանված է այդ պատասխանատվությունը մինչեւ 30000 դրամը՝ տուգանքը, պատասխանատու լեազոր մարմինը, դրանք տեղական ինքնակառավարման մարմիններն են, եւ կարծում եմ բոլորիս համաձայն պատասխանատու ժանկերով պետք է կյանքի կոչենք այս օրենքի գիրարկումը։ Շատ լավ դուք նշեցիք այս լիովին համաձայն եմ բոլորս մեր մասնակցությունը պետք է ունենանք եւ 30000 դուժի մասին է հա խոսքը այստեղ այդ վարչական դուժը մենք գիտենք որ ըստ էության օրենքով օրենքով սահմանված է իխալ հիմա մեխանիզմներ արդյոք ունենք թե ոչ եւ բացի դրանից պետք է նշել որ տվյալ իրավախախտման հայտնաբերման համար օկտագիր առվում է եւ այդ դուկանվում է անցը 30000 դրամով ասինքն յուրաքանչյուր իրավախախտման համար նա 30 30 հավար պետք է այսպես ടുգանվի։ Դեսեք, իրավախ վարչական իրավախախտումների մասին օրենքում այս նախահայ ձեռնության շրջանակներին որևէ փոփոխություն չի արվել։ Այնտեղ կար հոդված, որը սահմանված է, որ արեվտերի եւ ծառայությունների մասին օրենքով արգանքների վաճարքի կամ տրամադրման համար գործատասխանատություն։ Ահա, առաջացումը դուկանքի նշանակում, աշխատատարանձի նկատմամբ, սահմանված նվազագույն աշխատաժամը 20-ը պատիկից միջով 18-ը պատիկից չափով։ Եվ այստեղ նշված է, որ այդ <faut harinaurez> <critischen> <identities rations travaillcons getiría> նա տրակ իր արգմանա պատասխանատու լյա մարմինն է դա քաղաքական ինքնակառավարման մարմինն է նշենք այստեղ միևնույնս մեկ անգամ որ քաղաքացին չի туগানվելու որ սա ծիրան կալում չլինի այո որտեվ շատուք կարծես դեռ մնամ մտավախությամբ մտածում որ իրենք եթե վերցնեն խանութից իրենք են туগানվելու ոչ պատասխանատուն միայն առավտրի օբյեկտներն են ասիկան այդ տտեսվարողներն են պատասխանատվություն կրելու եւ յուրաքանչյուր այդ լավախաղտման համար իրենք կկտուգանvend այդ դայց... 30000 դրամ ու ոչ ավելի 30000 դրամով։ Բարի, թեև երևի թե սխալ չեր լինի, չգիտեմ, միգուցե խփի տե մոտեցումս, որ սպարոգները եւս սตูգանային, որ ավելի զուգ շ մոտեցում լիներ նաեւ, բայց երևի թե այսօր պետք է առաջնային պատասխանատվության սուբյեկտ լինեն իհարկե տնտեսվարողները։ Ես հիշեցնեմ ռազմելոսողներին, որ ձեր պաստա բանը հաղորդաշարի եթերում, ենք այսօր խոսում ենք Հայաստանի Հանրապետության պլաստիկ աղտոտվածության դեմ պայքարի մասին, մասնավորապես այն վերջին օրեզդական արկելքի օկտագորցման պոլիէթիլենային տողպրակների արկելքին եւ հիշեցնեմ, որ մեր յուրնի շրջակա միջավայրի նախարարության ռազմավարական քաղաքականության վարչության պետ՝ վարչության պետ ներողություն Լուսինե Ավետիսյան։ Լուսինե, Այս процеսները միայն Հայաստանում չէ, որ ընդանում են շատ երկրներում ավելի վաղ են սկսվել ունեն ավելի կայացած փորձ։ Շատ երկրներում, որոնցից է օրինակ Հնդկաստանը, մեր հետ շամնակագրական առումով նույն էսպես ալիքի վրայ են։ Օրինակ Հնդկաստանում ելի 22 թվականի հունվարի 1-ից սկսել է արկելքը մեկ անգամի օկտագորձման պլաստիկ ապրանքի նկատ՝ ողողների ներգուցման կետում, ընդ որում 6 ամիս հետո անցնում են արտեն պոլիէթիլենային արտություն պլաստիկ սպասկի նկատմամբ դա ամբողջ պատրակաղներ, բաշակներ, չգիտեմ, այդ ամբողջ սպասկերենի նկատմամբ եւ դրանից գումարած 6 հատ, ումը ոչ 120 միկրոն է իրենց մոտ նշագրված եւ հետո 240 միկրոն արտադրանքն է, որը ավելի լայն այսպես տեսականի ընդգրկում։ Բայց ինչպես մեզ մոտ, այնպես է նույն օրինակ, հդկաստանում սա խնդիր է, թե ինչպես օրենքը կիրառվելու մեխանիզմի առումով, դուգանքների դujերի դու գիրառման իմաստով ինչքանով է դա խիստ լինելու եւ իհարկե դրա կողքին կան երկրներ նույն Լիտվան, խնդրում եմ ներկայացնել նաեւ միջազգային փորձը, որքանով է իրենց հաջողվել գալ, որովհետեւ եթե մենք խոսում ենք այսօր մեկ անգամի օկտագորձման ողակելքի մասին, ապա մենք ինչպես դուք էլ նշեցիք, առավարության ծրագրով դա բազམ་փուլ, եթե ճիշտ ասենք, երկփուլ կարող է լինել կամ երրափուլ, որոնցից երկրորդը հաստատապես այդ պլաստիկ սպասկի օկտագորձման արկելքն է լինելու։ Հանայք կարծում եմ պետք է լիվ աղ սկսվի, որ հանրությունը տեղյակ լինի, որ վաղը միսուրն է հրաժարվելու այդ դրանից եւ արդեն այլ ընտրանքից այսօր սկսի օգտվել, որբիզի այսպես միանգամից անցումը չլինի։ Խնդրում եմ ժողազգային փորձից սկսենք, հետո մեր ներպետական այդ ցանցման հիմքերի մասին փորձենք։ Իրող զարգացած երկներում բավական վաղ են անցել այս արքելքին, այսինքն սոմանափակումները բավական վաղ են ես սկսել գիրառվել ինչպես նշեցի Կլիտվան փորձ բավական հաջող փորձ է ընդհանուր այս թափոների կառավարման տեսանկյունից մենք մեր հաստանյան պատվիրակությունը այցը կատարել Լիտվայ եւ մենք ականատես ենք, ենք եղել բավական հաջողված փորձի այնտեղ եւ գործում էր արտադրողին լայնված պատասխանատվության համակարգը եւ դեպոզիտային նաեւ ապարտավորություններից է եվրոմիվիան չէ արջի մենք ունենք մեր sepa-ի համաձայնագրով ճանապարհային քարտեզով մենք ունենք ապարտավորություն այդ կետի մոտարկման mass-ով եւ 24 ժամանից որ կարծում շատ հերո չէ այո արդեն իսկ մենք սկսել են գործ ընդհանրներ փորձում ենք հասկանալ փորձագետներ են ներգրավում այդ mass-ով եւ առ ունենք արտադրողինլայնված համակարգի ներդրման պարտավորությունը ու ունենք մենք ուջ, երկիրը ստանձնելը այստեղ ես նշեմ որ նաև մենք ունենք մեր կառավարության ծրագիրը ինչպես նշեցի միջոցը առում արևտրև ծառայությունների մասին օրենքում եւս փոփոխություններ են նախատեսում իհարկե 24-իվnes համավաժանքիտ է բայց դեռ արդեն իսկ պետք է մենք միմիկվանից այսպես սկսենք հա խոսքը վերաբերում է հենց մեկ անգամի օկտագորձման սպասքին սպասքին դրա արկելքին այսինքն այս փուլում մենք ի՞նչ պետք է սկսենք արդեն ուսումնասիրություններ կատարել դրանց ծավալների եւ այլնի այլ ընդրանքային տարբերակների մասով որտիսի հստակ պատկեր ունենալուց հետո արդեն դնենք օրենսդրական համանախապակումը իհարկե այսօր սպասքի արմով գալենսել որ որշակյորեն կա այլ ընդրանքային տարբերակը արդեն իսկ հատի թղթի տարբերակները որ կան իհարկե այնտեղ կա այդ ընդհանրակցական արմով որոշակի քանակությամբ պլաստիկ առնակ են բայց ոչ ամբողջությամբ։ Ահա եւ այսինքն կկարող են նաեւ նույն բիզնես աշխարը այլ ներդրումը առաջարկել ինչպես նույն արագ մոկումը եւ այո։ Շարքի եւ արկելվի որշակի ապրանքներ դրանք խումբը պետք է հստակեցվի դրանք որոնք են նաեւ եվրոպական երկրներում արդեն մտել է այս մեծ դիրեկտիվը գործում է 21 թվականից որ շուրջ եթե չեմ սխալվում ինը ապրանքատեսակ արդեն իսկ արգելված է այդ մեկ անգամի շարժ շորժանառությունից հանված են այդ ապրանքատեսակները դրանք չպետք է գիրարվեն այսինքն այսինքն դե� մեր խնդիրը հիմնականում ուղղված է ինչի մեր քաղաքականությունը ուղղված է այս պլաստիկ իրերի, ծավալների կրճատմանը։ Կրճատման, որը որ կքանխվի պլաստիկ աղտոտվածությունը։ Այո, վերամշակումը եւս կարեւոր փուլ է այստեղ, բայց առաջին հերթին մենք պետք է դրանց ծավալների կրճատում իրականացնենք։ Ա, բարի։ Միհարկե դուք նշեցի քարավարության ծրագրի մասին երկրորդ փուլով առդարձակ, նաև արևմուտքում շատ ընդունված է եւ նույն լիտվական փորձն է ունի եւ նաև արևմտյան մի շարք երկրներում, ոչ միայն արևելան եվրոպայի երկրներում, բարեհաջող կիրառել են այդ փորձը, դա պլաստիկ տարաների, հա, ամպելիքի mm -hmm. պլաստիկ տարաների հետ վերադարձի համակարգն է, դեպոզիտային mm -hmm. համակարգն է։ Իհարկե, միգուցե այս պահին ավելի լայն շրջանակներում դրա մասին խոսելու միգուցե մի փոքր վաղ է, բայց միևնույն է, նկալու են ենք դրան։ Այ ես կցանկանայի դրա էությունը մատնանշել։ Ինչինն է գալու այդ դեպոզիտային համակարգի առավելությունը, բնապահպանական օկուտները, տնտեսական օկուտները, արդյոք կան քաղաքացիները ինչքանով են շահել այս ամենից դա շատ լավ իրոք մենք լիտվայում տեսանք այդ փորձը թե ինչպես է դա իրականացում ինքը ինչ է իրենից ներկայացնում դա միայն ոչ միայն պլաստիկ շշերի mass-ով է գործում այլ նաև մետաղի այսինքն ալյումինի տարաների եւ ապակյա տարաների համար է գործում այսինքն ինքը մի սարկավորում է իրենից ներկայացնում, որը դրվում է հիմնականում խոշոր բարձր եթերի մոտ եւ խաղացին՝ ելով հատուկ պիտակավորում ունեցող շշերի մասին է խոսքը, տարանների մասին է, դրանք կարող են տնել այդ ապարատի սարկավորի մեջ։ Այսինքն հատուկ պիտակավորումը մինչ այդ պրոցեսը դա արդեն հա մագնիսման այդ կապված խնդին է, որոնց եւս օրենսդրական կարգավորում են պահանջում։ Այսինքն այդ հատուկ մագնիսում ունեց սոխ տարանները դրվում են այդ սարքի մեջ, սարքի սարքը դրամադրում է հիմնականում կտրոն, լիտվական porcelain-ն ասում, եւ այդ կտրոնը իրեն կարողանում են օգտագործեն հետագայում առեվտուր կատարելիս։ Այսինքն դա ինչ Այսինք, որ զեղչային համակարգի ավելացում, որքան ու, շատիներին ունի, այո, որբիսի ու, իրենք չնետեն աղբը, այդ տարանները եւ այլ ասինքն իրենց համար ռոշակի խրախուսող մեխանիզմ է դա։ Հետագայում ինքը դրանք գնում են հատուկ այտեսակավորվում են, ապա այն ամեն մեկը գնում է վերամշակման կամ որոպես հումքեր արդեն ստեղծվում, այսինքն այլ մեխանիզմեր գործում, որպես հումք վաճառվում են նաեւ այդ ըստուզալումինը կամ ապակին արդեն տրվում էր երկրորդային վերամշակմաներ։ Այլ ընդրանքային առաջարկը առաջարկը տնտեսվարողից որն է, եթե դրանք շրջանառությունից դուրս են գալիս մետաղիա, պլաստիկ ընդհանրապես տարաները կան, ինչ որ այլ առաջարկներ, թե ենք ոչ թե շրջանառությունից դուրս են գալիս, այլ օգտագործման մեխանիզմ, այլ մեխանիզմը, որը հետո գնում է վերամշակում, այսինքն՝ ուղակի բնություն չի գնում։ Հա։ Շատ լավ, դա խնդիր է այդ մասով է պաշտպանությունը։ Ահա, մենք իդեպ նշում, որ շրջա Ես եվ, եվրամիության շրջակա միջավայրի համար ծրագրի շրջանագետերում Հայաստանի համար միջազգային փորձագետի կոմից այդ դեպքում եւս լիտվական փորձագետեր բավական հաջող վերլուծություն ունենք դեպոզիտային համակարգի ներդրման մասով այլ այն ուսումնասիրություններ ուսումնասիրությունը կատարվել բազմասպեկտրալ եւ այդ ուսումնասիրությունը մենք համար կարող է հիմք դਿਸանալ իհարկե որշակի ծավալի ներդրումները պահանջում այս համակարգը որը պիտի մենք կողանան գիրառումը հնարավոր չի աշխատել եւ քոլ արփուլ եւ ժամանակատարը եւ ծախսատարը եւ աշխատատարը բավականին հա բայց իրատեսական է ամեն դեպքում կարծում եմ այո այսինքն եթե մենք պլաստիկ աօտոտվացության այս ողջ սպեկտրն ապա այսօր այդ առաջի քայլը կատարված է երկրորդ եւ երրորդ փուլերին հնարավոր է անցնել վորոժ ժամանակից եւ եթե յուրաքանչյուրս մեզ տեղում այս պրոցեսներին իսկապես և, հետեւողական լինենք ա, ա, ապա մենք կնպաստենք ինչ որ առումով պլաստիկ աղտոտվածության դեմ պայքարին Հայաստանի Հանրապետությանը այո շատ բարի եւ վերջում վերջին հարց ես որտեւ հաղորդումը ա ավարտվում է պլաստիկ ախտոտվացյալ մասով այլ երկրներում ուրիշ մեխանիզմներ บัติ օրենսդրականից քանի որ ես պատկերացնում եմ դա ամեն դեպքում համալիր է, եսպես գործընթաց է եւ եւ երևի թե այս պայքարում շատ կարեւոր է նաեւ հանրային իրազեկումը կարող եք միջազգային փորձից ասել կարող եք նաեւ այսօր մեզանум նախատեսվելիք միջոցառումներից ասել ես կարծում եմ որ նաեւ առեֆտրի կետը երում ատկապես երবি խոշոր կետերում պետք է անպայման বিলբորդներ լինեն եւ ինչ որ լազեգման պաստառներ լինեն, որ մարթիկ բոլորը տեղեկանան եւ այդ շարժը Yerevan-ա, հա, որ կետից ու են շարժվելու եւ ինչքանով է իսկապես շճական միջավայրը ապահովված լինելու, որտեղ եթե line հանրության համար այսօր կարծես թե դա հազանգող չէ, բայց մենք բոլորը թե համավարակի օրինակի վրա, թե բոլոր խնդիրների օրինակի վրա կարող ենք տեսնել, որ շատ հագիստ կարող է միօր ծեծել մեր քաղաքը։ Այո այո շատ կարևոր էր օրոք հանդրան իրազեկումը այս առումով եւ նշան որ մենք էլ հետագայանն դե թաթ հաղորդումների եւ այլն հարցազրույցների միջոցով փորձել ենք իրազեկել կամ լայն այսինքն նշանակություն ունեցող լրատվամիջոցներով էլ ենք իրազեկում իրականացվել պաշտոնական ախարության պաշտոնական նյութով եւ այլն բայց այնուհանդերձ այն պատրաստել ենք արդեն պատ, ունենք մոդելավորած բիլբորդների պատառները եւ դրանք այսօր գործընթաց այն փ <li> <li>որ պետք է ճանաչվեն սոցիալական կոված, որպես եւ արդեն բա, կարծոմ բավական շուտով կտեղադրվեն հայաստանի ողջ քաղաքներում եւ մարզերում ճանապարհային հատվածներ, որ այսինքն այնպիսի པ་ստարներ, որ առաջին հայացքից հենց բոլորը հասկանան, ինչի մասին է խոսքը։ եւ կարծոմ մաչելի լինելու, հա հասկանալի լինի, թե դա որտոպրակին է վերաբերում, որովհետեւ բազմաթիվ են զանգերս սկսած թե օրինակ դեղատներում նաեւ այո դեղատներից էլ են զանգելինում արդյոք այն հերմետիկ փոկրիկ տողրակները կարող ենք դրամադրել թե չենք կարող այսինքն դա փաթեթավորում է հանդիսանում եւ սանիտարական վիճակը այո դա կարկելված չեն այդ փոկրիկ տողրակները որոնք մեջ դեղը տրվում է բայց այն որը որ արդեն վերշնական տրվի տեղափոխման համար է նախատեսված դրանք են արկելված շատ բարի շնորհակալ եմ կարեւոր ինֆորմացիա դրամադրելու համար կարծում եմ մեր շատ ռադիոլուսողները այսօր տեղեկացան մի շարք ինտեհարցերի մասին, որոնց մասին միգուցե այլ հաղորդումներից տեղեկացված չլինեին եւ հիշեցնեմ մեր ռադիոլուսողներին, որ այսօր ձեր փաստաբան հարթաշարի եթերում մենք խոսում ենք Հայաստանի պլաստիկ աղտոտվածության օրենսդրական արգելքի մասին, պլաստիկ աղտոտվածության դեմ պայքարի գործընթացում մեր հյուրն է շրջակա միջավայրի նախարարության ռազմավարական քաղաքականության վարչության պետ Լուսինե Ավետիսյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ես։ Ցտեսություն։